Es sei mal nicht um mich da, bring die Schuftergerränge, du bringst Panky nicht. Kan fem? An steris kata. Ja, seti kata an. Steratem me amis me de patalo karten ke pali vrekneres. Ah, kan fem. Es vichag peditsune regavaytsune es vichag tomiki meshkabri or mezi abrutsner kuda. Kan fem. Steratem pogven gele var. Սախտերերը տազիկներ ենք տրել, սվեշերը հավակած ենք տրել, սպես նա, անես է մեր, իչը կսե չուլան է, ամնկա ստեղն էլի, ան, ստեղ կկատա տեղի վրեն, էլ չի դենք տեղը ուր տնենք, տեղը չկատանելու, ահավոր վիճակի, խեգավարությու Չուղկը կդրենք, կպերենք, չուղկը դրելու մար կպրնենք, տատեն, եսի միշկեն է, նվ ինչ վարենք, նվաստ յոտամիս է, նվաստ չենք ստանա, սի գաբրելու տեղ որ գաբրենք, արդեն 22 տարի ստեղ գաբրենք, 23-ի մեջնենք, ով ով եք ստեղ կանյանը Նամուսով տոմիկ, որ սնունդ ուզեք, կսեն մուրասկանեք է սնունդ կուզեք, գոնը կիչմ կարկավորված տոմիկ եղնի, կվարցիրայի չենք ուզեք, կարկին տոմիկ եղնի, վրեքներ չպլի, էդ է մեր ուզածը, մնածածը մենք կստեղծենք, սպես անկավ կաբրինք էլի, սել աբրել է,